Ես հեչ բլիցի մարդ չեմ էլ։ Բեթմեն։ Ես արդեն վաղուց հարմարվել եմ։ А теперь я Бэтмен. Ցեցեն հանեք կես բերան։ Բարև ձեզ։ Այսօր պատասխան է տալու դերասանուհի, հաղորդավար Նազենի Հովհաննիսյանը։ Կնոջ ձեր էտալոնը։ Հայ մամաները ընդհանրական։ Քաղաքականությամբ զբաղվելու առաջարկ կընդունե՞ք։ Երբեք։ Շոու-բիզնեսի ամենաինտելեկտուալ ներկայացուցիչը։ Արդյոք դա պետք է հարցնել։ Հայաստանի գլխավոր երեք խնդիրները։ Սխալ ընտրությունը, խորագույն թերի կրթությունը, բացառիկ եւ անհիմն մեծամտությունը։ Դերասան, որի հետ կուզեիք խաղալ կինոյում։ Օй, Կևին Սպեյսի։ Ձեր ամենասիրելի եկեղեցին։ Իմ սրտի, իմ հոգու եկեղեցին իհարկե Սուրբ Անանիայի մատուռն է։ Արցախից ամենատպավորիչ հիշողությունը։ Երբ որ հասանք Արցախ, ամենաառաջին անգամ, երբ փոքր էի ավելի, ինձ թվաց շուտով ծով եմ տեսնելու, որովհետև տպավորություն էր, որ Արցախը գտնվում է ծովով շրջապատված։ Ճանապարհորդել թե նկարահանվել։ Վայ, իհարկե ճանապարհորդել։ Ինչ է պակասում ձեզ երջանիկ լինելու համար։ Մեծ առումով ոնց կարող է որևէ հայ, մանավանդ Հայաստանում ապրող հայը լինել լիարժեք երջանիկ, երբ որ տեսնում է ամենօրյա այս կարգի խնդիրները։ Պատասխան տալու ձեր ժամանակն էլ է գալու։ Կհանդիպենք։